Galeria Chardin-ի դրեյդան քարտվելի էմիգրանտի մխատրույս վերը պաղավաս պերսոնալ ուր գամոնպենաս մասպենցլովս, եկսպոզությիազ է ծարդգենելի իկնեմա սակարտոլոշի կերձո կոլեկցի էպշի դացուլի սազոգադոյ Հովել մոմդվնո գամոպենաս է էմիգրանտի մխատուրիս վերը պաղավաս աղմուչենած ստավիդան իծգեպա։ Ակադեմի ուրիդան աբստրակցի ամդե գամոպենա մխատուրուլի ձիեբեպիս տասասրուլ ամդե միսի շեմոքմետապիս խոյլը պերիոց մոյցավս։ Միսի նախատեմի առարի ադմիլի, ես ուկ է էստետիկ էպս ու մոծ ոնդեսըց առարի բևրի խալխիրոմ, ամ ես մոտ ես, վերա եղոտ ձարեն մորձմուն է ադամիանի, դա ես արի սպիղիտուել, ռում ամբով են պրանգուլատ, ես արի սխանայրի դոնեզ է, արի սմայի Նամուշևրոպտան էրթատ գալերիա շարդենի սիրցես որմուծտած լիանի իստորիս մքոնեմ, խատուրիս գամուպենիս մաղուծգաբելի, պարիս ուլի ապիշ համշոնեպս։ Մինո տարասաշուլի գույխոբերոմիսի եմիգրանտի դետիս թամարծ ուղածը տարասաշուլի Ոտտախութից էիլցադի ես գալերիամ իծոցխա, ռոգորդ շեեցլով եմ տմադվիլի արիղո, վերազգաղ իդու արուղ արդա դետա չեմ սաց, թու արիղո կլիենտ իրուգործ մոծ ոնդա, դա ասետի կրիտերիում իբ իղքոննա, թու արեսմիս, թու իստ Հատո պարիցշի ռոնսոնիս ակադեմիա շի իստավլա։ Կարդուլի է միգրանտիմ խատուարի սապրանգեջի խելունեբիս մոգարուլ է մատասխրաս որմուծտա ոտղծել սկայիցնես, ռոտեսատ ծնոբիլմա պրանգմա գալերիստմա ժան բյուշեմ, մաս թելի դանարջենի սամգարո գադիոդա այամ ծլեպշի, ատասցխրաս սամոստայեքուս ծլ սապրանգետի սախանձեքոց առատգենդա վենեցի իս բիենալ է զերաց նիշնավցրով, իսկ էղանա մաս աղիարևտա թավիս ծալիան դիդ խատուրատ։ Վերապաղավաս շեմոքմետեպա իկցայ միգրացիաշի կարտոելի խելուվանի կալիս իստորիատ։ Հատուարի ոտխմծից լիս ասակշի գարդայիցոլադա լեվիլիս կարտոտա սասապլավոզի է դագրձալուլի։ Միսի սինատրլի սիսա դավիս շինագանի սիղրմիսադա միստիկիս շեմցով ակամդե ուծնով նախատապս գալերիա շարդենի տղեիտան, թորմետ տեկեմբրամդե ումասպինձլեպս